Դա նորմալ դրական տպավորություն թողեց, նորմալ զրուցել են, քաղաքակիրթ զրույց է եղել եւ կրթված մարդու տպավորություն։ Ես օրինակ Ադրբեջանի նախագահի հետ շփումներից զգում եմ, որ ինքը տրամադրված է եւ ուզում է հարցի լուծման։ Մենք էլ ենք կառուցողական տրամադրված, իրենք էլ։ Ահա այսքան բարեկամաբար ու ջերմ էր արտահայտվում Փաշինյանը թշնամի պետության ցեղասպան եւ ռազմական հանցագործ առաջնորդի մասին։ Ալիևն իհարկե այդպես էլ ըստ արժանվում չգնահատեց իր հայ գործընկերոջ այդ ժեստը, բազմիցս նրան վիրավորելով, խմած ծաղրածու ասելով, նրա վրա բռունցք ճոճելով եւ լայնաբերան ծիծաղելով Փաշինյանի վրա։ Սակայն ամեն անգամ, երբ Փաշինյանի իշխանությունը Երևանում ինչ-որ բան է սպառնում, Էրդողանը Անկարայից, իսկ Ալիևը Բաքվից շտապում են նրան վերցնել իրենց անձնական հոգացության եւ պաշտպանության ներքո։ Այսօր քչերն են հիշում, որ 2018-ի Թավշյա հեղափոխություն կոչեցյալից 2 ամիս անց Իլհամ Ալիևը հայտարարեց, թե Ադրբեջանը եւս մասնակից է դրան։ Նաեւ հասկացրեց, որ հիմա, երբ ընդդիմությունը եկավ իշխանության, ինքն ավելի ակտիվ է զբաղվելու Արցախի հարցով։ Արնախումների խունտան հեռացավ, արդարությունը հաղթանակեց եւ այդ հարցում մենք էլ դեր ունենք, ուղղակիորեն հայտարարեց Ալիևը։ Ինչպես տեսնում եք, գնահատականները մեկին մեկ Փաշինյանական են։ Արդեն պատերազմից հետո Համաշխարհային բանկի զեկույցից հայտնի դարձավ, որ 2018-ին Ադրբեջանից Հայաստան է փոխանցվել 211 միլիոն դոլար։ Թե որքանով էր այդ թիվն իրական, իսկ իրական լինելու դեպքում ով էր փոխանցողն ու հասցեատերը, եւ ամենակարևորը, ո՞րն էր փոխանցման նպատակը, այդպես էլ չպարզաբանվեց։ Երբ 2021-ի փետրվարին Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբը հրապարակավ պահանջեց վարչապետի հրաժարականը, ընդամենը 2 ուժ դավորակեց որպես ռազմական հեղաշրջման անընդունելի փորձ։ Առաջինը Փաշինյանն էր, երկրորդը Թուրքիան։ Անկարան արդեն բացեի բաց ներխուժեց Հայաստանի ներքաղաքական կյանք եւ անթակույց ցուցադրեց իր նախընտրությունները։ Արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, նախագահի խոսնակ Իբրահիմ Քալանը, ավելի ուշ էլ անձամբ նախագահ Էրդողանը դատապարտեցին ռազմական հեղաշրջման փորձը, հույս հայտնելով, որ Հայաստանում իրավիճակը արագ կկարգավորվի։ Ուշագրավ է, որ Հայաստանի որևէ բարեկամ պետություն, անգամ եվրոպական երկրները, նման կայծակնային արագությամբ եւ միակողմանիորեն ի պաշտպանություն Փաշինյանի հանդես չեկան, ինչպես Թուրքիան։ Անցյալ տարի, երբ Երևանում դիմադրության շարժման հանրահավաքներն ու անհնազանդության ակցիաներն էին, Ադրբեջանը քանիցս ուղերձներ հղեց, որ Հայաստանում իշխանապողությունն իր համար ցանկալի չէ։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության պետ Ալի Նագիևը հայտարարեց. «Խստիվ զգուշացնում եմ Հայաստանի ռևանշիստական ուժերին, որ նրանց բոլոր փորձերը կկանխվեն և կձախողվեն»։ Ինչպես երևում է, այստեղ եւս Բաքվի եւ Փաշինյանի խոսույթը համընկնում է. ընդդիմությունը երկուսի համար էլ ռևանշիստ է։ Ցավոք, հայաստանյան ընդդիմությունը խաթարում է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումը, բայց մենք դա կկանխենք», սպառնացել էր Նագիևը։ Ի վերջո Փաշինյանի պատրաստակամությունը Արցախը ճանաչելու Ադրբեջանի կազմում, նաև Թուրքիայի դրդմամբ հրաժարվելու մի շարք ազգային հիմնահարցերից, օրինակ այո ցեղասպանության ճանաչումից, արժանանում են Էրդողանի հիացմունքին։ Օրեր առաջ Բաքվում նա ստանձնեց իր հայաստանցի գործընկերոջ պաշտպանությունը, հայտարարելով, թե սեփական երկրում Փաշինյանի դեմ բացասաբար են տրամադրված, սակայն շատ կարևոր է, որ առ այսօր նա ոչ մի հետքայլ չի արել։ Էրդողանը շոյված էր նաև նրանից, որ Փաշինյանը հաղթահարելով ընդդիմադիր տրամադրությունները եկավ Անկարա շնորհավորելու իրեն երթմնակալության արարողությանը։ Էրդողանի այս խոսքերի գինը հավանաբար այն է, որ Վարչախումբը չի հակադարձում Զանգեզուրի միջանցքի բացման անհրաժեշտության մասին Բաքվում հնչեցրած նրա սպառնալիքներին։ Թուրքիան դեռ իր օթային տարածքը չի էլ բացել հայկական ինքնաթիռների համար, միայն Փաշինյանի համար են փաստորեն բացառություն արել։ Անկարան սպառնում է համարժեք քայլեր ձեռնարկել, եթե Երևանում չափամոնտաժվի Նեմեսիսի արձանը։ Ալեն Սիմոնյանն էլ ընդունում է, որ այն չպետք է դրվեր։ Դե իսկ 44-օրյա պատերազմում Թուրքիայի մասնակցության գլխավոր համակարգող Հաքան Ֆիդանը նշանակվում է այդ երկրի արտգործնախարար։ Երբ հիշում ենք հայկական կողմի բանակցողների որակը եւ արժեքները՝ Նիկոլ Փաշինյան, Արարատ Միրզոյան, Արմեն Գրիգորյան, Ռուբեն Ռուբինյան կամ Վահան Կոստանյան, ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Մինչդեռ պետք է հիշել, որ ընդամենը 1 ամսից հայ-թուրքական սահմանը Մարկարայի կամրջի հատվածում բացվելու է երրորդ երկրների քաղաքացիների համար, ասել է թե ադրբեջանցիների։ Ստացվում է, նրանք կարող են անարգել հատել Հայաստանի սահմանը որպես տարանցիկ երկիր, ադրբեջանական բեռնատարներով երթևեկել մեր մայրուղիներով։ Սա է մեր ուզածը։ Հայ ժողովուրդը պատրաստ է իր տարածքը տալ թուրք և ադրբեջանցի ավտովարորդներին որպես կայանատեղի։ Մենք այսօր էլ ասում ենք Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով, ինչպես կարգն է, եկեք հատեք Հայաստանի սահմանը, գնացեք Նախիջևան։ Հենց այսօր պատրաստ ենք ճիշտ ապահովել։
Ահա այսպես Շուշիի հրճակագրի երկու հեղինակները, Ալիևն ու Էրդողանը, մի կողմից շարունակ մատ են թափ տալիս հայության եւ Հայաստանի վրա, մյուս կողմից շոյում Փաշինյանի գլուխը եւ գնահատում նրա ծառայությունները։ Եթե որևէ այլ հարց չտանք, մեկ հարց առավել քան դրամաբանական է. Եթե Թուրքիայի առաջնորդը շարունակաբար գովերգում է Հայաստանի վարչապետի խիզախությունը, իսկ Ադրբեջանի հատուկ ծառայության ղեկավարը պնդում, թե հնարավոր ամեն կերպ խափանելու են իշխանապողության ցանկացած փորձ Հայաստանում, մնում է հասկանալ, թե ում է ծառայում հայաստանյան վարչախումբը եւ նրա պարագլուխը, որոշի հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտ։